Եվրոպայի լիգայի կամ Չեմպիոն լիգայի մրցաշարում, թե մի փուլից դուրս կգան, թե երկրորդ, ես չեմ կարծում, թե այդտեղ շատ մեծ տարբերություն կա։ Ուղղակի այստեղ մի բան կար, մեր այն բոլոր ակումբները ամեն փուլ հաղթայից մի քիչ ավելի շատ գումար կաշխատեն։ Միայն այդ, բայց ասենք, եթե նա չի խաղում հայկական ակումբը Եվրոպայի լիգայի այդ խմբայինում կամ Չեմպիոն լիգայի, ասենք դա ասենք որևէ մեկը համաշխարհային ֆուտբոլում չի էլ նկատում, թե ով որ փուլից է դուրս եկել։ Այստեղ ուղղակի հարցն է նա, որ այն ակումները, որոնք մեր թիմերից առաջ անցան, իրենք էլ այդքան մի լավ վիճակում չէին, համենայն դեպս 4 թիմերից 3-ը կարելի արդեն համարել, որ դուրս մնացին, Ֆերենցվարոշենց առաջին փուլից դուրս մնաց, 3 պարտություն կրեց Մետալուրգը, սեփական խաղադաշտում 2-5 հաշվով կարելի ասել նա նույնպես դուրս մնաց։ Մետալուրգը ուղղակի Մետալուրգը պատահական, բայց Ֆերենցվարոշը ինքը էլի կարծեմ վերջին ավելացած վարկյաններին ավելացած ժամանակի բան եղավ, այսինքն դա էլ է ապացուցում, որ Ֆերենցվարոշի ուլիսի եւ այն թիմի միջև կարծեմ նորվեգականում պարտվեց Ֆերենցվարոշը, այնքան մեծ չէ եւ անհաղթայելի չէ տարբերությունը, որ նա կարծեմ մեծ չէ, ես էլ եմ դա ուզում ասեմ, իսկ ինչո՞ւ կբացատրեք այն հանգամանքը, որ մեր ակումները էականորեն շատ վատ են հանգիստ գալիս սեփական խաղադաշտում Երևանում, մասնավորապես 4 ակումները ավելի վատ հանդես եկան, քան դրսի խաղերում։ Չէ, դա ամբողջ խնդիրը այն չէ, որ ասենք ավելի վատ են հանդես գալի, դա չգիտեմ, ասենք եթե երկու խաղի արդյունքով պարտվում ես, շատ էլ կարևոր չէ, թե որտեղ ինչ հաշիվ է եղել, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ պետք է ասենք արագ մոռանալ այս եւ նախորդ այն ինչ եղավ ակումները, եւ ակումները պետք է մտածեն այն ակումները, որոնք կհայտնվեն եվրոպական գոտում, պետք է մտածեն հաջորդ տարվա մասին եւ ասում եմ խնդիր դնեն պայքարելու, որպեսզի հայտնվեն խմբային մրցաշարում, եթե նույնիսկ դա հնարավոր չէ, որտեղ ես ասում եմ ճիշտ ասած ինձ համար շատ մեծ տարբերություն չկա, թե ասենք մեր 4 ակումները առաջի փուլից դուրս մնացին, թե երկրորդ փուլից, ասենք հիմա միայն դուք կամ նեղ մասնագետները կամ լավ հիշողություն ունեցող ֆուտբոլասերները կհիշեն, թե նախորդ տարիներին հայկական որ ակումբը որ փուլից է դուրս մնացել, բայց բոլորս հիշում ենք եւ գիտենք, որ հայկական որևէ ակումբ դեռ Եվրոպայի լիգայի կամ Չեմպիոնի լիգայի խմբային մրցաշարում չի եղել, եւ դա ոչ միայն մենք գիտենք, այլ նաեւ եվրոպական այլ երկրներում դա գիտեն։ Ուղղակի միակ խնդիր այն է, որ դուրս գալը, եթե բոլորի մոտ ստացվի իհարկե, դա լրացուցիչ միավորներն են եւ հաջորդ տարի ավելի թույլ մրցակիցներ ստանալու հնարավորություն, ինչը նոր դարձալ հնարավորություն է, դա էլի գոնե 1 փուլ անցնել։ Այո, բայց ես կարծում եմ, որ այդ հիմա այն ակումները, որ մեզ մրցակից են ընդգրել այս տարի եւ վերջի 2 տարում կամ այն, որոնք հաջորդ տարին են, այնքան մեծ տարբերություն չկա դրանց խաղամակարդակների միջև, որ ասենք բան լինի, այսինքն ընդհանուր պետք է նայել, որ այո, մեր ակումները առայժմ այս ֆիքսենք չեն կարողանում պայքարել Եվրոպայի լիգայի, ոչ թե ասենք մեկ փուլ հաղթայելու համար, որովհետև դա անհեթեթ է այդպիսի խնդիր դնել, բացառությամբ երևի ակումների ֆինանսական տնօրեններին է դա հետաքրում, հա, որ ասենք պայքարեն Եվրոպայի լիգայի կամ Չեմպիոն լիգայի խմբայինի համար, ես չեմ ասում անցնեն այնտեղ, գոնե պայքարեն դրա համար եւ այդ խնդիրը, երբ որ աստված իշքան շուտ, բայց մի քանի տարի հետո, երբ որ մենք այդ խնդիրը կունենանք, կասենք, որ մեր ֆուտբոլը որակապես, մեր ակումբային ֆուտբոլը փոխվել է, այսօր իհարկե լավ չէ, որ 4-ը իրար հետ դուրս են մնում, բայց ես նույնպես եմ ասում, հիմա այն դուրս մնում մի փուլ հաղթարելուց հետո ի վերջո դա շատ կարևոր չէ։ Մենք վերադառնանք նաև մեր հարցերին, ասացի, որ արդեն ֆուտբոլասերներից հարցեր ենք ստացել, եւ շատերին արդեն այդ հարցերին պատասխանները հնչեցին, մենք միայն նրանք կընթերցենք, որը դեռ պատասխան չի ունեցել։ Բավականին հետաքրքիր էր, ամենայն դեպս ինձ համար հետաքրքրում էր նման հարց։ Ֆուտբոլի մեջ երկրպագուհին բնակվում եմ Սևան քաղաքում, շատ հաճելի է, որ առաջին ալիքը հնարավորություն է տալիս ուղի եթերով հետևելու այնպիսի մրցաշարի, ինչպիսին Ամերիկայի գավաթի խաղարկությունը, սակայն չգիտես ինչու Սևանում ՀՄԿ-ի հեռարձակումը դադարեցվում է գիշերը ժամը 2-ից հետո, վերսկսվում միայն առավոտյան 8-ին, ու հնարավորություն չեն ունենում ուղի հեռարձակման դիտելու գիշերը կայացող հանդիպումները։ Նմանատիպ հարց եկել է նաև Գյումրիից։ Հրամա, դա մեր բաց թողումն էր երևի, հաշվի առնելով, որ ֆուտբոլասերները պիտի սպասեն այդ Ամերիկայի գավաթի խաղին, մենք պետք է այդ օրերին փաստորեն մի շարք մարզերում մեր հեռարձակումը գիշերը 2-ից կամ 2:30-ից տարբեր ժամանակ ընդհատվում է մինչև առավոտյան 8-ը,
հաշվի առնելով որ շատ քիչ հեռուստադիտող կա այդ ժամանակ եւ լրացուցիչ ծախսեր անելու, որտեղ օրենք մեզ պարտադրում է 18 ժամ եթերապահվել հանրապետության ամբողջ տարածքում, ինչը եւ մենք ասենք անում ենք, ընդհանրապես ավելի շատ քան 18 ժամ, եթե չեմ սխալվում 19.5 ժամ, թե ինչ միջին այդքան ընկերացակում, բայց կոնկրետ այդ դեպքում ճիշտ են, եթե կա կարևոր, ասենք, ընդհանրապես սովորաբար անում ենք, այս դեպքում մեր վրիպումն է եղել, եթե կա կարևոր ինչ որ մի բան, որը գիշերն է, դա լինի բոքսը, որ միշտ, ասենք, չգիտեմ, Արտուր Աբրահամի բոքս որ ժամին էլ լիներ, մենք մինչև այդ ամբողջ հանրապետությունը պահում ենք։ Դա էլ պիտի ուղղակի մեր ռիպումն է, որ այդ օրերին մենք ամբողջ գիշեր պահեինք, ամեն դեպքում, եթե լինում է մեծ հետաքրքրություն, առաջացած հաղորդում տալիս եք։ Այո, այո, այս դեպքն է միայն, երևի որ մի քիչ ռիպում եղել մեր կողմից, ես ներողություն եմ խնդրում եւ Սևանի ֆուտբոլասերից եւ մյուսներից, որ նայություն չեն, եւ հաշվի կառնենք ավելի շատ իր կլինի։ Երևի թե այս հարցի տրամաբանական շարունակությունն է, Հ1-ի եթերում ավելի շատ ֆուտբոլ են դիտում, թե սերիալներ։ Նայած ինչ ֆուտբոլ եւ նայած ինչ սերիալներ, ասենք ֆուտբոլը բնականաբար դիտում են եւ ասենք Հայաստանի առաջնության խաղերը կամ Եվրոպայի աշխարհության խաղերը, Հայաստանի հաղակական խաղերը կամ Եվրոպայի աշխարհության խաղերը, նաեւ Չեմպիոնների լիգան եւ ասեցի նաեւ արդեն բավական մեծ լսարան ունի նաեւ Հայաստանի ներքին առաջնության խաղերը, դրանք բավական մեծ լսարան ունեն, իսկ սերիալները, չգիտեմ, չեմ ուզում ասել դժբախտաբար, դա փաստ է, բայց իրոք շատ մեծ լսարան ունեն, կոնկրետ ասենք Հանրային հեռուստատեսության երկու սերիալ, ասենք Աննա Արեշտակների դպրոց Հայաստանում ամենաբարձր, հիմա արդեն հրապարակում են այդ ռեյտինգները, չգիտեմ թերթեմ կայքն է, չէ՞, հրապարակում, կարող եք ամեն շաբաթ ծանոթանալ։ Երբ է Հ1-ը ձեռք բերելու որակյալ շարժական կայան եւ ավելի բարձր մակարդակով ծառայել։ Դա մի թեմա էր, որ եթե դուք չարցնեք, ես ինքս պետք է խոսեի, նաեւ հաշվի առնելով մեր գործընկեր ֆեդերացիայի հետ փաստորեն մեր խոսակցությունները, նաև ասենք UEFA-ի պահանջները, արդեն առաջացնում է, որ ֆուտբոլի առաջնորդին, բայց ոչ միայն ֆուտբոլի, այլ նաև մեծ միջոցառումների, համերգների եւ այլն համար Հայաստանում լինի ժամանակակից պահանջներին փաստորեն համապատասխանող շարժակայան։ Դա մենք արդեն բանակցությունները սկսել ենք մի շարք ընկերությունների հետ եւ կարծում եմ մենք ամեն ինչ պետք է անենք, որ մինչեւ ֆուտբոլի հաջորդ փուլի սկիզբը, մինչեւ հաջորդ տարվա սեպտեմբեր, այդ շարժակայանը ունենանք։ Օրինակ հիմա մենք մանկական Եվրատեսիլը պետք է ցուցադրենք այստեղից, մենք ստիպված ենք փաստորեն դրսից այդ բերել, որ բավական թանկ է, դրսից բերել եւ այստեղից հեռարձակել, որովհետեւ մեզ պետք է որոշակի չափանիշների համապատասխանող բան, որը ցավոք սրտի չկա։ Դա մինչեւ վերջերս ամբողջ հարավային Կովկասում չկար, միայն վերջերս կարծեմ Վրաստանում ձեռք բերեցին դա, ընդ որում ոչ այնքան լավ որակի, այնինչ մենք ձեռք ենք բերելու, կլինի երևի լավագույնը, որ կլինի հարավային Կովկասում։ Ինչու առաջինալիքի եթերով Չեմպիոնների լիգայի շրջանակում անընդհատ ցուցադրում Բարսելոնայի եւ Ռեալի խաղերն, անգամ թույլ մրցակիցների դեմ, միջդեռ միևնույն ժամանակ հաճախ ավելի հետաքրքիր խաղեր կան։ Արդյոք այս տարի էլ այս պրակտիկան շարունակվում է։ Առաջինալիքով սովորաբար այո, դրանց խաղերն է ցուցադրվում, բայց զուգահեռ ընթացող առատալիքով ցուցադրվում է տուրի կարևոր խաղը, փաստորեն։ Ինչու այդպես, որովհետև եթե այդպես չլինի, մեր հեռուստադիտողը, որ այդպես գրում է, ուրեմն այդ հիմա ձեզ մոտ կլիներ, ասենք 200 հատ հեռուստադիտող, որոնք կբողոքեին, թե ինչու Ռեալի եւ Բարսելոնայի խաղը չեն ցուցադրում, որովհետեւ Հայաստանում, չգիտեմ ինչ, երևի կես-կես, ասենք եթե ամբողջ ֆուտբոլասերներին հանես 10% մնացած բոլոր ակումներին, երևի մնացած 90% Ռեալի կամ Բարսելոնայի կողմը, բնականաբար մենք ստիպված ենք հաշվի առնել այդ 90%-ի շահերը, բայց այն 10%-ի համար էլ կա առատալիքով հեռարձակվող մի կարևոր խաղ։ Այս հարցը ես կտամ, հանրայինի եթերում նոր մեկնաբաններ հայտնվելու են։ Նման հանրայինի եթերում հին մեկնաբան կա միայն Սլավա Սարգսյանը, մյուսները բոլորը նոր են, եւ ես կարծում եմ, որ այդ գործընթացը իհարկե կշարունակվի, եւ այստեղ եթե նայեք, մենք որևէ խնդիր չունենք, եւ նույնպես եմ ասում, եթե ասում ենք հին մեկնաբան, հանրայինում մի հին մեկնաբան կա, Սլավա Սարգսյանը, ուրիշ չկա հին մեկնաբան։ Ես եթե մի փոքր զարգացնեմ, երևի թե խոսքը դպրոցի, մեկնաբանական դպրոցի մասին է, որտեղ Հայաստանում մեծ հաշվով նման բան չկա։ Ես չեմ կարծում, թե որևէ երկրում այդպես դպրոց կա, որ գնում եւ մարզական մեկնաբան են դառնում, դա
պետք է մարդիկ, որոնք որոշակի տվյալներ ունեն, որոշակի գիտելիքներ, ընթացքում են որոշակի փորձ եւ դրանք դառնում են լավ մեկնաբաններ։ Այս հին Արարատի ժամանակ այդ մեր հիմնական ամենալավ մեկնաբանը բժիշկ էր, եթե չեմ սխալվում, չէ՞։ Համան Թանրային հերոստատեսությունը կամ աշխարհի ոչ մի հերոստատեսություն իրեն գիծ դպրոց չի ստեղծում, որևէ